Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Մեքենա ասեցի, չեմ գնա, դե լավ, եկել եք, եկել եք, ինչ։ Եկել։ Պարտական 3 նախորդային ավելի ճիշտ պարտական տասնում է, որ այս մարդկանց պատասխանատվությունները հաշվի առնելու են եւ կա 3-4 կետ, որտեղ չի արդի այդ համանալությունով, ինչեր որ համանալության չկան։ Ժամանակացույցին համապատասխան ենք դարձած։ Դա միայն երևի է հողերի հանձնումը եւ ժողովրդի ահաբեկելը, այլ ոչ հանրապես ինքը իշխանություն չի արել։ Գործելով այդ ամենը ստո բնականաբար եւ այլևս չի էլ անելու։ Եվ շատ ժամանակ ասում են բազանի վերաբերյալ, չէ՞, որ ամեն մեկը թողի փոցոս բա։ Խնդրում եմ, այդ մարդկանց հատկապես լրագրողները թող հարցնեն։ Դուք ձեր գործառույթները անում եք, թե որ առազգային ամբողջականության հրաշալիքում ժողովրդի անվտանգության հրաշալիքում եւ այլն։ Դուք անում եք, թե չէ, մեր իշխանությունը այսօր փաստացի վերածվել է Ադրբեջանի եւ հայ ժողովրդի միջեւ տեղեկատվության փոխանցումը սուր հանդիպի, այլ գործառույթ չի արվում։ Ասեմ ավելին, շատ ավելի ուժեղ են ահաբեկում, փորձում ահաբեկել ժողովրդին, քան դա կարող էր անգամ պատկերացնել Ադրբեջանի իշխանությունը, շատ ավելի։ Այդ գործառույթը ո՞րն է իշխանության ընդհանրապես, խնդրում եմ, ձեզ շատ եմ խնդրում, անպայման այդ մարդկանց հարցեք, ո՞րն է ձեր գործառույթը ընդհանրապես։ Տեսեք, վարչապետն ասում է, որ ինձ ես կարելի է ֆոնին նկարեք, որից ավելը որ սերվերներ հնադատումային պատերազմյան չկանխելու համար, ահա հիմա ասում եմ, դրանով եմ զբաղված եւ պատերազմը։ Դրան բազմիցս ես անդրադարձել եմ։ Երբ որ մարդիկ ասում պատերազմ, պատերազմ միայն ռազմական գործողություն է։ Ռազմական գործողությունները պատերազմի համար մի բաղադրիչ են, որոնք ամենևին են ոչ ամենասարսափելին ու մահաբերը։ Ամենասարսափելին ու ամենամահաբերը մարդկանց արժանապատվությունից, օրից, ինքնությունից, պատմությունից զրկելն է, որը որ հենց ազգում է մեր ներսից։ Ռազմական գործողությունները միշտ ոչ պատմության ընթացքում միտված են եղել, այս ամեն ինչը պաշտպանելու համար։ Եթե դուք արդեն ներսից առանց ռազմական գործողությունների, դուք ինքը դրանով արդեն զրկում եք մյուս այդ ամեն ինչից, արժանապատվությունից սկսած ինքնություն, ով եւ այլն։ Դա ի՞նչ պատերազմի մասին է։ Չէ, բայց եթե սահմանը գծվում, սահմանապահներ են կանգնում, դա պատերազմից լավ ընտրություն չէ, իր ասածը կարծես թե։ Դա տեսականորեն անգամ հնարավոր չէ։ Տեսականորեն անգամ հնարավոր չէ։ Ախր դեպքում տրամաբանություն դրսա սահմանազատներ սահմանակցությունն է։ Դա էլ կամ իր ինչ-որ միջազգային նորմ, որի համապատասխան այս գործառույթները ադմին կա, մեր պետական օրենսդրության համապատասխանություն, որը կան չկա, սա միակողմանի հանձնում է։ Եվ ամենակարևորը գիտեք ինչն է, մի բան եւս պետք է ասել։ Ուրեմն աշխարհում առաջին անգամ նեոպոպուլիզմը կիրառվում է Հայաստանում, այսինքն պոպուլիստական միջոցներով, սակայն հակապետական գործողությունների հարթազդեն գործողությունների։